Երևանի ավականիում 5 անդամ ունեցող Բարգավաճ Հայաստան խմբակցությունը խոստանում է անել ամեն ինչ, որպեսզի մայրաքաղաքում առկա խնդիրներին լուծումներ տրվեն։ Որպես առաջնային խնդիր, խմբակցության ղեկավարն առանձնացնում է Երևանի քաղաքային բյուջեի հարցը։ Չի համապատասխանում իհարկե Երևանին, դե օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով մենք շատ ուրախալի ուսումնասիրել ենք, իհարկե 80 միլիարդ դրամից մի քիչ ավել է եւ ամենա այսօր ծանր ընտրություններից մեկն է, թե այդ բյուջետային միջոցները ոնց կարելի է իհարկե ավելացնել։ Ծառայողական ծախսերը նվազեցնելու նպատակով ավականու ԲՀԿ-ական անդամները հրաժարվել են ծառայողական ավտոմեքենաներից։ Սա առաջի ոչ թե սիմվոլիկ, այլ բավականին մեզ համար բավականին սենց մի քայլ է, որը ցույց է տալու եւ որը ցույց է տալիս մեր աշխատանքի հիմնական ուղությունները։ Արման Աբովյանը իրենց գործընկերներին առաջարկում է հետևել իրենց օրինակին։ Ես կարծում եմ առհասարակ, որ նույն մարդիկ, ովքեր զբաղվում են Երևան քաղաքի ենթադրենք տրանսպորտի հարցերով, ավելի լավ կլինի տրանսպորտով երթևեկեն, որ անմիջապես առնչվեն բոլոր այն խնդիրների հետ, որոնք ծառացած են այսօր ենթադրենք տրանսպորտային ոլորտում։ Ավականու անդամ Մարկոս Հարությունյանը մի խնդրի մասին է խոսում, կոնկրետ օրինակ ներկայացնելով։ 100 քառակուսի մետր խանութը մթերային իր ալկոհոլային խմիչքների եւ սիգարետի բաժնի լիցենզիայի գումարը նույն չափ է վճարում, ինչ որ բոլորիդ հայտնի մեծ գիպերմարկետները։ Ավականու մեկ այլ անդամ Ռիփսիմե Արաքելյանն էլ նշում է, որ սպասելու են իմ քայլը Դաշինքի առաջարկած դրույթներին։ Եվ եթե այդ դրույթները, որը նաև համապատասխան կարող են լինել մեր ծրագրի դրույթներին, միանշանակ այստեղ կլինի համագործակցություն։ Ավականու ԲՀԿ-ական անդամները երևանցիներին կոչ են անում իրենց հանգիստ չթողնել եւ խնդիրների դեպքում անպայման բարձրաձայնել դրանց մասին։ Ի դեպ, նորընտիր ավականու առաջին նիստը տեղի կունենա հոկտեմբերի 10-ին։